Ինչպես են աշխատում պատվաստանյութերը։ Որևէ հիվանդությամբ վարակվելուց հետո մեր իմուն համակարգը հիշողություն է ձեռքբերում, արտադրելով հակամարմիններ։ Դրանք սպիտակուցներ են, որոնք գտնվում են արյան մեջ և շրջանառվում են ողջ օրգանիզմում։ Հանդիպելով հարուցիչին, անմիջապես ճանաչում և չեզոքացնում են այն, կանխելով կամ հաղթահարելով հիվանդությունը։ Սա է պատճառը, որ քանի դեռ իմուն համակարգը հիշում է տվյալ հիվանդության հարուցիչին, մենք հիմնականում նույն հարուցիչով կրկին չենք վարակվում։ Պատվաստանյութերը նմանակում են հարուցիչներին, իմուն համակարգին մղելով առանց հիվանդանալու արտադրել հակամարմիններ։ Նոր կորոնավիրուսի դեմ գոյություն ունեն տարբեր պատվաստանյութեր։ RNA-թե պատվաստանյութերն օրգանիզմին են փոխանցում վիրուսի մակերեսային սպիտակուցի ծածկագիրը։ Արդյունքում այդ սպիտակուցի դեմ մեր օրգանիզմում արտադրվում են հակամարմիններ, որոնք պաշտպանում են մեզ տվյալ վարակից։ Վեկտորային պատվաստանյութերի դեպքում այլ տեսակի թուլացված վիրուսը, օրինակ սովորական հարբուխ առաջացնող ադենովիրուսը, ծառայում է որպես փոխանցող համակարգ։ Այն փոխանցում է նոր կորոնավիրուսի դեմ հակամարմիններ արտադրելու հրահանգներ։ Պատվաստանյութը չի կարող COVID-19-ով կամ ադենովիրուսով հիվանդանալու պատճառ դառնալ։ RNA-թե և վեկտորային պատվաստանյութերի ստեղծման գործընթացը ավելի արագ է, քան ավանդական մոտեցումների կիրառումը, որոնք հաճախ ներառում են կենդանի վիրուսի թուլացված ու ապա ակտիվացված ձևերի օգտագործումը։ Նոր կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերը ստեղծվել են աշխարհի առաջատար լաբորատորիաներում։ Պատվաստանյութերը կյանքեր են փրկում։